Եվ այսպես ուշադրություն սիրելի այժմակիցներ։ Շարունակվում է լարված մնալ Արաբական Միացյալ Էմիրությունների եւ Թուրքիայի հարաբերությունները։ Դուբայի շեյխը սենսացիոն հայտարարություն է արել անդրադառնալով Թուրքիային եւ Հայաստանին։ Այս հայտարարությունից հետո Բաքվում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը տակն ու վրա է եղել։ Դուբայի շեյխը մասնավորապես ասել է. Գիտեք, նախքան Թուրքիայի մասին ինձ հարց ուղղելը, Աստծոց խնդրեք մի բան, որ այդ երկիրը հնարավորինս շուտ վերանա մեր մոլորակի երեսից։ Դա գլխացավանք է ոչ միայն մեզ, այլ նաև բոլոր ազգերի համար։ Ինչ պետք է ասեմ ես Թուրքիայի մասին։ Նրանց վարած քաղաքականությունը ընդդեմ բոլորի է, եւ դա շատ ծանր հետևանքների է բերելու Էրդողանի համար։ Նա չի պատկերացնում, որ խաղում է տակ կրակի հետ եւ այժմելու հավանականությունը շատ մեծ է։ Մեր երկրում մեծամասամբ արգելված է թուրքական ապրանքների ներկրումը եւ սրանով մենք իսկապես ոչնչացրել ենք թուրքական տնտեսությունը այս տարածաշրջանում, որով որ Թուրքիան որոշ առումով զարգացում էր ապրել, հիմա այդ զարգացումը նվազել է եւ հասել է նվազագույնի, շուտով ավելի մեծ ծանր հարվածներ են սպասվում Թուրքիային։ Եվ սա դարձել է այնպիսի մի կատաստրոֆա, որ Թուրքիան կարողանում է իրեն տարածաշրջանում նաև պատերազմների մասնակցել եւ պատերազմներ առնել։ Ինչ է կատարվել։ Այո, Թուրքիան գնել էր պատերազմը։ Ադրբեջանին մեծ խոստումներ է տալիս Էրդողանը, որ Ղարաբաղում դու պետք է հաղթես եւ դրա համար կանեմ ամեն ինչ։ Միթե դուք չգիտեք ինչ է կատարվել։ Էրդողանն ինքն է անձամբ կազմակերպել Ղարաբաղյան պատերազմը։ Նա է դիմել մի շարք երկրների ղեկավարների, որոնց հետ ունի ջերմ հարաբերություններ, որպիսի իրեն մահապարտներ տրամադրեն, որոնց մենք անվանում ենք ահաբեկիչներ։ Որոշ տեղերում Թուրքիային հաջողվել է, որոշ տեղերում չի հաջողվել։ Բայց այն փաստը, որ Թուրքիան է կազմակերպել Ղարաբաղյան պատերազմը եւ արել է ամեն ինչ դա իր հաղթանակով վերջացնելու համար, դա միանշանակ այդպես է։ Իսկ մեր նման երկրները, որոնք տիրապետում են մեծ ինֆորմացիայի եւ գիտեն ինչը որտեղից է գալիս, ինչի համար եւ ուր է գնում, մենք պետք է համախմբվենք փոքրիկ Հայաստանի հետ։ Եթե ուզում ենք հարվածել Թուրքիային, պետք է համախմբվենք նրա թշնամիների հետ։ Այսօր Թուրքիայի ամենամեծ թշնամին դա փոքրիկ Հայաստանն է։ Թուրքիան միայն նրա հետ է կարողանում գլուխ դնել։ Թուրքիան չի կարողանում գերտերությունների հետ խոսել սպառնալիքի լեզվով, բայց կարողանում է Հայաստանից ուզել Երևանը, Սևանը եւ մի շարք հայկական այլ տարածքներ։ Այն դեպքում, երբ Հայաստանը շարունակում է իր պատերազմից կրած ցավոտ հետևանքները լուծել, Թուրքիան այդ ժամանակ օգտագործում է Հայաստանից նոր տարածքներ խլելու մասին հայտարարություններ անելով, բայց մենք չենք թողնելու։ Եթե Հայաստանը չունի զենք զինամթերք, չունի համապատասխան զինտեխնիկա Թուրքիայի պորտը տեղը դնելու համար, ապա մենք պետք է միանանք բոլոր այն ազգերով, որոնք Թուրքիային ուզում են ծնկի բերել, մենք պետք է հզորացնենք Հայաստանին։ Թուրքիային հարվածելու համար պետք է ունենանք հզոր Հայաստան։ Թուրքիայի բացահայտ թշնամին դա Հայաստանն է եւ վերջ։ Եվ մենք պետք է ամեն գնով օգնենք Հայաստանին հզորանալ, զինվել եւ պատրաստվել Թուրքիայի վերջը տալուն։ Թուրքիան չի կարող ներվել այն ամենի համար, ինչ արեց ամբողջ աշխարհի դեմ։ Մեր բարեկամ երկրների դեմ ռազմական գործողություններ տանելով Թուրքիան դուրս եկավ նաև մեր դեմ։ Եվ այսօր աշխարհի այն երկրները, որոնք գտնվում են պատերազմական գործողությունների մեջ, այդտեղ ներգրավվածություն ունի նաև Թուրքիան։ Միթե Թուրքիան կրակի վրա յուղ լցնող պետություն չէ, եւ եթե դա այդպես է, ապա ինչու չենք պատժում նրան։ Բոլոր պատերազմները կազմակերպվել և իրականացվել են Էրդողանի ձեռքով, և Էրդողանի այդ ձեռքը պետք է ժամանակին կտրել, որ այլևս շարունակությունը չլինի։ Եթե եղավ շարունակություն, ապա լինելու է շատ ցավո։ Թուրքիան ի վերջո ստանալու է համապատասխան պատժիչ ապտակ, և այդ ապտակը հասնելու է ավելի շուտ, քան նրանք սպասում են։ Շտապ պետք է կապտվել Հայաստանի ղեկավարության հետ, նրանց առաջարկներ անել Հայաստանի բանակը զինելու համար։ Հայաստանին պետք է վաճառվի նվազագույն գնով զենք զինամթերք։ Հայաստանի տնտեսությունում պետք է արվեն ներդրումներ։ Մենք պատրաստ ենք հզորացնել Հայաստանը Թուրքիայի վերջը տալու համար, և բոլորն են գիտակցում, որ եթե Թուրքիայի և Ադրբեջանի մեջտեղում լինի հզոր
Հայաստան, ապա Թուրքիայի եւ Ադրբեջանի մեջ կտեղն ու տեղը կկոտրվի։ Մենք նաեւ համագործակցում ենք Ռուսաստանի Դաշնության հետ, որը այդ տարածաշրջանում արդեն իսկ իր դիրքերը զբաղեցրել է եւ կարեւոր նշանակություն ունի այժմ Ռուսաստանը այդտեղ եւ Ռուսաստանն է սանձում Թուրքիայի եւ Ադրբեջանի Սադրիջ գործողություններ ընդդեմ Հայաստանի եւ մենք նաեւ աջակցում ենք մեր ռուս գործընկերներին։ Այս խաղը երկար չի տևելու, որովհետեւ այս խաղի հաղթանակը մեր ձեռքերում է։ Սպասեք նորանոր լավ նորությունների ընդդեմ Թուրքիայի։ Եվ այսպես ուշադրություն սիրելի այժմակիցներ, սենսացիոն բան է տեղի ունեցել։ Ռուս գեներալներից մեկի խոսքը վայրկյանների ընթացքում ցնցեց համացանցը, եւ այս խոսքից հետո նրա վրա այն հարցակվել ադրբեջանա-թուրքական գարշելի խմբերը, համացանցում նրա մասին տարածում են կեղծ տեղեկություններ, թե իբրև այս գեներալը հայերից գումար է ստացել, որ հայերի մասին այսպիսի լավ խոսքեր ասի։ Եվ այսպես, ինչ էր ասել ռուս գեներալը հայերի մասին, որը վրդողմունք էր առաջացրել ադրբեջանա-թուրքական գարշելի խմբերի մոտ։ Սիրելի հայեր, մենք ձեզ հետ միասին պաշտպանում ենք այժմ Ղարաբաղը։ Ղարաբաղի այն փոքրիկ հատվածը, որը մնաց ձեր տիրապետության տակ, հավատացեք, որ Ռուսաստանի Դաշնությունը իր բանակով ամեն ինչ անելու է, որ հայերը այնտեղ իրենց անվտանգ զգան։ Մենք տեսել ենք այն տառապանքները, ինչը ապրել է Հայաստանը, հայ ժողովուրդը։ Լինելով Ղարաբաղում, ես տեսա սարսափելի տեսարաններ։ Ես տեսա, թե ինչպես էր ոճրագործը հարվածել բնակելի շենքերի վրա, բնակելի թաղամասերը պայթեցվել էին, մեքենաներ, ես տեսա, թե ինչպես են դիեր դուրս բերվում։ Ես ամեն ինչ իմ աչքերով տեսել եմ, եւ այսպիսի պատերազմ աշխարհը չէր տեսել։ Այս պատերազմը, այո, անգամ ֆիլմերում չի կարող հանդիպել, որովհետեւ մարդկային ուղեղը այսքան դաժանության չէր կարող ձգտել, ինչը որ մենք հանդիպեցինք Ղարաբաղում։ Ինչպես կարելի էր սա թույլ տալ։ Այո, ամեն մեկս մեր սխալն ունենք, ժամանակին սա չկանխելու մենք խրախուսեցինք ոճրագործին, որ էլ ավելի դաժան գործողությունների դիմի, եւ այդ դաժան գործողությունները ընդդեմ խաղաղ բնակչության աշխատեց։ Բայց հիմա մոռացիր ոճրագործ, որ կկարողանաս Ղարաբաղում շարունակել քո ոճիրը։ Մենք այստեղ ենք քո ձեռքը բռնել եւ տեղում կտրելու համար։ Եթե ընդհանրապես այս շրջանում որևէ գործողություն սկսվի կամ շարունակվի ընդդեմ խաղաղ բնակչության, ապա իմացիր, որ ոչնչացվելու ես տեղում։ Այս բնակելի շենքերը, որոնք ավերվել են, այս մարդիկ, որոնք մնացել են անտուն, այս երեխաները, որոնց սրտերում դեռ վախն է մնացել, դու սրա համար պատասխան ես տալու։ Ամբողջ այս ժողովրդին խոստանում եմ, որ այլևս տիրելու է խաղաղություն։ Մենք անելու ենք հնարավոր ամեն ինչ, եւ դուք վստահ եղեք եւ հավատացեք ռուսական բանակին, որ իր առջև դրված խնդիրը, խաղաղապահ խնդիրը կատարվելու է լիարժեքորեն։